Ramani Kocharyan. Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, Երևանից լրատվամիջոցներով ակտիվ տարածվում են Բաքվում բացված հայկական ռազմավարը ներկայացնող այսպես կոչված պուրակի լուսանկարները։ Արցախյան առաջին պատերազմից հետո Բաքվում բացվեց շհիդների պուրակը, որտեղ թաղված են շհիդները, հիմնականում Բաքվում հայերի կոտորածներին մասնակցած ադրբեջանցի ջարդարարները և առաջին պատերազմի ընթացքում զոհված ադրբեջանցիները։ Սակայն այս անգամ պուրակում ցուցադրելով հայկական ռազմատեխնիկան, մեր զինված ուժերի ծառայողների մանեկենների զուգակցությամբ Փաստորեն Ալիևը պետական մակարդակով հովանավորում է հայատացությունը և բացահայտ թշնամանք է քարոզում, ինչը միանշանակ խստագույնս դատապարտվում է թե մեր, թե միջազգային հանրության կողմից։ Բացի ատելություն սերմանելուց, Ալիևն իր ժողովրդի մեջ ներշնչում է սին մեծամտություն։ Սրանք էլ ըստ էության իրենց հաղթանակի մսխման առաջին քայլերն են։ Այդ անհեթեթ պուրակի բացմամբ Ալիևն ապահովեց իրենց ապագա պարտության հեռանկարը։ Տարիներ շարունակ, տարված լինելով հաղթածին բնորոշ էյֆորիկ դրսևորումներով, մենք ևս ժամանակին ճիշտ չգնահատեցինք մեր հաղթանակները և կորցրեցինք զգոնությունը։ Ալիևն ակնհայտորեն չի գիտակցում, որ չկան միշտ հաղթողներ և միշտ պարտվողներ, իսկ ամեն անգամ իր ժողովրդին դատարկ ամբարտավանությամբ սնելով ու բթացնելով մեկ քայլ ավելի է մոտեցնում պարտությանը։ Մենք էլ մեր հերթին չպետք է խուսափենք մեր պարտությունը ընդունելուց, պետք է վերհանենք դրա պատճառները և առանց քաղաքական երանգ տալու լուծենք հետ պատերազմյան շրջանում մեր երկրի համար առաջնահերթություն դարձած խնդիրները։ Ինչպես տեսնում ենք, այս օրերին ակնհայտ քաղաքական նպատակներով ակտիվ շահարկվում է գերիների հարցը, որն իհարկե նպատակ ունի ապակողմնորոշել հանրությանը և արհեստական լարվածություն ստեղծել պետության ներսում։ Բազմիցս նշել եմ, որ նմանատիպ թեմաները անտեղի հանրային քննարկման առարկա դարձնելը ոչ միայն որևէ ձևով չի օգնում գերիների վերադարձին, այլև ուղղակիորեն խանգարում է այդ գործընթացին։ Անկախ նրանից, արդյոք ցավը մեր սեփական ընտանիքինն է պատկանում, թե ոչ, պատերազմի ընթացքում գերինկած յուրաքանչյուր անձ, հերոսաբար ընկած կամ կենդանի մնացած յուրաքանչյուր զինվոր մեր տան անդամն է, մեր պետության արժեքավոր քաղաքացին, որը դեռ առաքելություն ունի իրականացնելու։ Մեզանից որևէ մեկը չի կարող անտարբեր լինել նրանց կամ նրանց ընտանիքների ճակատագրերի նկատմամբ։ Խուսափելով ավելորդ ցուցադրականությունից, այս պահին յուրաքանչյուրիս խնդիրը պետք է լինի մեր երկրի խոցված անվտանգության վերականգնումը, բանակի բարոյապես և նյութապես հզորացումը, որի տակ պետք է հասկանալ ոչ միայն նորագույն սպառազինություն, այլև զինվորական համազգեստ կրող անձի արժեհամակարգ, բարձր ինտելեկտ, պետականապետ մտածողություն, ինչպես նաև հաղթանակի ու պարտության մասին առողջ պատկերացումներ։ Ուինստոն Չերչիլը ասում էր, հաջողությունը հարատև չի լինում, իսկ պարտությունը ճակատագրական չէ, շարունակելու համար քաջություն ունենալն է միայն իրապես կարևոր։ Շնորհակալություն։ Տարոն Սիմոնյան։